Պարոն Օհանյան, չնայած իշխանությունը պնդում է, որ գերիների հետ կապված, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների հետ կապված քայլեր ձեռնարկում է, բայց ընդդիմադիրները պնդում են, որ եթե քայլեր ձեռնարկվում է, իրավիճակը այսպեսին չպետք է լիներ։ Այսօր օրինակ հայտնի դարձավ նաև, որ Արցախցի կնոջ դին ադրբեջանական լրատվամիջոցներն են պնդում 5 ամիս է Հայաստանը չի վերցնում։ Այսինքն ձեր կարծիքով ամեն դեպքում գերիների հետ կապված գործընթացներ կան, իրականում տեղի են ունենում, Հայաստանի իշխանությունները քայլեր ձեռնարկում են։ Տեսեք, յուրաքանչյուր իշխանության կատարած քայլերը, գործունեությունը պետք է նաև արտահայտված լինի համացանցում կատարվող աշխատանքին, այսինքն իրենք պետք է իրենց կատարած աշխատանք ներկայացնեն հանրությանը։ Եվ այդ աշխատանքների մի մասը միգուցե բանակցային գործընթացի արդյունք են եւ պետք է լինեն կուլիսային, այսինքն գաղտնի բանակցություններ, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ իշխանությունը հասարակության մեջ վստահության ձեռք բերելու համար պետք է հանրայնացնի իր կատարած աշխատանքը, հակառակ դեպքում միշտ էլ լինելու են այդ կասկածները։ Իսկ այս իշխանության Ասում են հանրայնացնելով մենք կվնասենք գործընթացին։ Իրենք պետք է ներկայացնեն հանրությանը ինչ աշխատանք են կատարում։ Եթե դուք տեսնում եք, որ ինչ-որ եթե նրբություններ կամ բանակցային պետք չէ ներկայացնել, մի ներկայացրեք, բայց այն, որ դուք մի քանի հարթակներում եւ երկրի ներսում եւ նաեւ միջազգային հարթակներում ձեր աշխատանքը պետք է կատարեք եւ մեր շահերը առաջ տանեք, միանշանակ է եւ ես գտնում եմ, որ այս իշխանությունները բավարար աշխատանք չեն տանում եւ բավարար աշխատանք չեն էլ տարել եւ Արցախի հարցում եւ նաեւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության եւ գերիների հետ կապված հարցերում, որովհետեւ դա ըստ էության 2020 թվականի 44-օրյա պատերազմի արդյունքում հայտարարության կետերից մեկն է, որ իրենք բանակցությունների ընթացքում պետք է այդ հարցը դնեն եւ Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի շահերը առաջ տանեն։ Միանշանակ է, չէ, որ այս դատավարությունը, որ կատարում է Բաքվում, դա այսպես կեղծ դատավարություն է, թատերականացված բեմականացում է, որը ուղղված է ոչ միայն գերիներին, ոչ միայն Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, այլ առաջին հերթին իրենք դատում են Արցախի ինքնորոշումը եւ նաեւ բոլոր սլաքները, մեղադրանքները ուղղված են նաեւ Հայաստանի Հանրապետությանը, հայ ժողովրդին։ Մենք պետք է ֆիքսենք հետեւյալը, որ հակամարտության համար հիմնական մեղավորը Ադրբեջանն է եւ նաեւ հետագայում թուրք-ադրբեջանական տանդեմն է, որ իրականացրել են համապատասխան հանցագործ գործունեություն եւ հերթական ցեղասպանությունն են իրականացրել Արցախի ժողովրդի նկատմամբ, բռնագաղթեցնելով Արցախի ամբողջ տարածքը։ Ես որպես ականատես մեր ամբողջ պայքարի կարող եմ ասել հետեւյալը, որ Ադրբեջանն է Արցախի ժողովրդի ինքնորոշմանը պատասխանել պատերազմով, ինքն է սրել հարաբերությունները եւ տարել մարտական գործողությունների, մարտական գործողությունների ընթացքում առաջի պատերազմի ժամանակ կրելով տարբեր հատվածներում պարտություններ, հետ քաշվելով, փախչելով իրենց տարածքներից, այնուհետև խնդրել զինադադար եւ նախապատրաստվել եւ նորից սկսել մարտական գործողությունները, այսինքն սադրանքների ամբողջ շարանի պատասխանատուն Ադրբեջանն է եւ Ադրբեջանը ինքը լինելով հանցագործ, ես նկատի ունեմ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը եւ յուրաքանչյուր սադրանքի այսպես կազմակերպողը ինքը փորձում է այդ սլաքները ուղղել Հայաստանի նկատմամբ եւ հայ ժողովրդի նկատմամբ։ Ադրբեջանը նաեւ հիմա պահանջում է նաեւ այն ռազմաքաղաքական ղեկավարներին, որոնք ժամանակին պայքարել են կամ հանուն Արցախի։ Հայաստանի իշխանության կողմից որևէ արձագանք չկա Ադրբեջանի մի քանի անգամ արդեն կրկնվող այս պահանջին։
Ո՞րն է պատճառը ձեր կարծիքով։ Այսինքն պետք է հանձնեն Հայաստանի իշխանությունները այն մարդկանց, ում պահանջում է։ Հայաստանի, եթե խոսքը գնում է Ադրբեջանին, Ադրբեջանի Հանրապետության ղեկավարությունը անընդհատ նոր ուրեմն պատժամիջոցներ է փնտրում Հայաստանի Հանրապետության նկատմամբ ճնշումները, պարտադրանքները ավելի ուժգին դարձնելու համար։ Դրա դեմ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոչինչ չեն անում, որովհետև նախ եւ առաջ պետք է հասկանանք հետեւյալը, որ արցախա-ադրբեջանական հակամարտությամբ զբաղվել են ոչ միայն հայ եւ ադրբեջանցի ժողովուրդները եւ նրանց ղեկավարությունը, այլ զբաղվել է միջազգային հանրությունը, ԵԱՀԿ Մինսկի խումբը, համանախագահ այնպիսի հզոր երկրներ, ինչպիսիք են Ռուսաստանի Դաշնությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, եւ նրանց գործունեության ընթացքում նրանք բանակցությունների հիմքում դրել են Արցախի ինքնորոշման գաղափարը։ Եվ այդ առումով, երբ որ Արցախի ինքնորոշումը օրինական եղել է Խորհրդային Միության փլուզման ժամանակահատվածում, Ադրբեջանի պատերազմական գործողություններին Արցախի ժողովրդի կողմից պատասխան է եղել կազմակերպվել, ինքնակազմակերպվել եւ զբաղվել ինքնապաշտպանությամբ, այդպես է ձևավորվել Արցախի պաշտպանության բանակը եւ այնուհետեւ Հայաստանի հետ համադրված, ինտեգրված այսպես համակարգում Արցախը ապահովել է իր զարգացումը։ Արցախի ինքնորոշման եւ ազատամարտի տարիներին բազմաթիվ հայրենիներ զենք են վերցրել եւ նաեւ կամավորականներ Հայաստանի Հանրապետությունից եւ պաշտպանել են Արցախի ժողովրդին։ Այնուհետեւ Արցախի կենսագործունեությունը ապահովելու ժամանակակից ժողովրդավար հիմքերով Արցախի Հանրապետության գործունեությունը դեպի զարգացում տանելու համար եղել են ժողովրդավարական միջոցառումներ, եղել են ընտրություններ եւ այդ ընտրությունների արդյունքում է, որ ընտրվել է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, որոնք նաեւ միջազգային հարթակում ֆիքսել են Արցախի ժողովրդի ինքնապաշտպանության իրավունքը, միջազգային նորմերից ինքնորոշման իրավունքը, ուժի չկիրառման իրավունքը եւ պաշտպանության կազմակերպումը Արցախի հատվածում այն երաշխիքներից մեկն է եղել, որ Արցախի ժողովուրդը կարող է այսպես անվտանգ պայմաններում ապրել։ Եվ հիմա, երբ որ այս ամենը ոչնչացում է, երբ որ Ադրբեջանը պայմաններ է դնում, նախ եւ առաջ հրաժարվել Մինսկի համանախագահությունից, դա նշանակում է հրաժարվել ամբողջ ինքնորոշման ճանապարհից, ինքնորոշման այդ ամբողջ փաթեթից։ Երբ որ նրանք պահանջում են նաեւ իրենց հանձնել այն մարդկանց, ովքեր որ Արցախի պաշտպանությամբ են զբաղվել, Արցախի ինքնորոշման ճանապարհին են եղել, դրանք ամբողջ ռազմաքաղաքական մակարդակի միջոցառումների արդյունքում է եղել։ Դա նշանակում է, որ ամբողջությամբ մեղքը Ադրբեջանը փորձում է այս ամենի գցել Հայաստանի Հանրապետության վրա եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից այս ամենը անտեսելը, այսինքն անտեսելը ամբողջ ինքնորոշման ճանապարհը, միջազգային հանրության կողմից Արցախի ինքնորոշման եւ հակամարտության լուծման տարբերակների առաջարկությունները եւ նաեւ այն հայրենիների հանձնումը, որոնք որ ըստ էության մեր ժողովրդի զավակներն են եւ զբաղվել են Արցախի ինքնապաշտպանությամբ, Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից դա հանցագործության նման մի բան է։ Դա եւս մեկ անգամ կապացուցի, որ այն ինչ կատարվել է այ 2020 թվականի պատերազմից հետո, իսկ ըստ էության 2018 թվականի իշխանափոխությունից հետո այն սխալները, որ ունեցել է այս իշխանությունը, փորձել են կոծկել նաեւ այդ տարբերակով, այսինքն հրաժարվելով ամեն ինչից։
Պարոն Օհանյան, հիմա գերիների հետ կապված, ճիշտ է, դադարեցնել բանակցությունները բոլոր տեսակ, նաև խաղաղության պայմանագրի հետ կապված եւ պահանջել գերիներին, թե այլ տարբերակ են արում, որտեղ իշխանությունը ասում է դա նշանակում է, որ պատերազմ պետք է լինի։ Ես կողմնակից եմ նրա, որ բանակցությունները այս հակամարտության ճիշտ լուծման ուղղությամբ պետք է շարունակվեն, եւ այդ բանակցություններում Հայաստանի Հանրապետության խոսքը պետք է անցնի։ Դա առաջինը Արցախի ճակատագրի վերաբերյալ բանակցություններն են, որը որ պետք է հանգեցնի նրան, որ 3 հանգամանք պետք է հաշվի առնեն։ Առաջինը, որ հակամարտությունը ավարտված չէ, Ադրբեջանի հանցագործ գործունեությամբ ցեղասպանություն է տեղի ունեցել Արցախի ժողովրդի բռնագաղթեցմամբ եւ Ադրբեջանը այդ ցեղասպանության իրականացման համար պետք է պատասխան տա։ Երկրորդը, քանի որ հակամարտությունը ավարտված չէ, դա նշանակում է, որ Արցախի Հանրապետության ինստիտուտները պետք է գործեն, կառավարման ամբողջ համակարգը պետք է աշխատի, ընդ որում դա պետք է աշխատի Մայր Հայաստանում, որտեղ, եթե ոչ Մայր Հայաստանում, հենց մեր ժողովրդի գրկում այդ ամենը պետք է իրականացվի, որպեսզի նրանք կարողանան Արցախի ժողովրդի ճակատագրի, միայն սոցիալական պայմանների լուծումը բավարար չէ, եւ նաեւ Արցախի ժողովրդի հետ վերադարձի մնացած բոլոր խնդիրների, անվտանգության խնդիրների լուծման ուղղությամբ եւ եթե ինստիտուտները պետք է գործեն, ապա բանակցությունները Արցախի ճակատագրի հակամարտության ավարտված չլինելու ուղղությամբ այլընտրանք չունեն, իսկ բանակցությունների ձևաչափը դա Մինսկի համանախագահությունն է, պետք է ամեն ինչ անել, որպեսզի Մինսկի համանախագահությամբ այս գործընթացները իրականացվեն։ Իսկ ինչ վերաբերում է գերիներին, ապա գերիների վերադարձի խնդիրը նաև եռակողմ հայտարարության մաս է կազմում, կետերից մեկն է եւ այդ բանակցությունների ընթացքում անպայման պետք է դնել այդ հարցը եւ բանակցել եւ մեր շահերից բխելով այդ հարցը առաջ տանել։ Իսկ բանակցությունները հասկանալի է, որ ասենք դյուրին չեն լինում, հեշտ չէ, մարդիկ կարծում են, որ Արցախի ճակատագիրը որոշված է, իհարկե դժվար է այդ ամեն ինչը վերականգնել, բայց հապաղելը, քանի որ այս ամենը թարմ է, նման է, չգիտեմ, հանցագործության, մանավանդ այն, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հրաժարվում են իր իսկ ժողովրդի մի մասնիկի ճակատագիրը որոշելու։ Այստեղ բազմաթիվ անգամ ասվել է, չէ, բազմաթիվ անգամ խոսել է դրա մասին։ Մի կողմից դու ասում ես Արցախը Հայաստանն է եւ վերջ, ուզում ես ցույց տալ, որ դու ես այս երկրի հայրը, դու ես որոշողը, մյուս կողմից դու տապալում ես բանակցությունները, ընդ որում 2019 թվականի առաջարկությունները փողոզучումային տարբերակով այս հարցի լուծման, որը որ համապատասխանում է եւ մադրիդյան եւ այլ սկզբունքներին, որոշակի նաեւ նրբություններով, բայց այնուամենայնիվ բանակցությունների տապալումը բերեց պատերազմի։ Իսկ պատերազմից հետո ոչինչ չես անում։ Առավել եւս, ուզում եմ փաստել, 21 թվականին այս իշխանությունները արտահերթ ընտրությունների ժամանակ նշել են եւ իրենց ծրագրում են նշված եւ նաեւ ազգային անվտանգության ռազմավարության մեջ է նշված, որ Հայաստանը Արցախի ժողովրդի ինքնորոշման երաշխավորն է, Հայաստանը ամեն ինչ անելու է, նույնիսկ Հադրութի, Շուշիի դեօկուպացիայի ուղղությամբ, ազգային անվտանգության ռազմավարության մեջ միջև այսօր նշված է, որ Հայաստանը ամեն ինչ կանի բռնագաղթեցումը Արցախի ժողովրդի կանխելու համար, իրավիճակ է փոխվել, բայց իրավիճակ է փոխվել, ուրեմն այդ իրավիճակի պատասխանատվությունը իրենք պետք է կրեն։ Տեսեք, այսօր մեր համացանցը եւ մեր հասարակության մեջ լցված են այն տեղեկությունները, որ դատապարտում են օրինակ բանակի մարտավարական ուղղակի շատ զինվորականների, բայց ոչ մեկի մոտ խոսք անգամ չկա, որ իսկ ով է այն ուժը, ով է այն ղեկավարը, որը որ բերել է պատերազմի եւ ինչ գործողություններն են բերել նրան,
որ մարտական գործողություններ են սկսել։ Այսինքն հիմնական շեշտադրումը ուղղում են բանակի ուղղությամբ, բայց ըստ էության պատերազմում են երկրները եւ այստեղ եւ օրենսդիրի եւ գործադիրի եւ նաեւ առավել եւս դատական իշխանության պատասխանատվության հարցը պետք է դրվի մշտապես։ Պարոն, այս պահին իշխանության օրակարգում առավել շատ ու գրեթե բոլորը լծված են Գյումրիի ընտրություններին եւ շաբաթվա վերջում Նիկոլ Փաշինյանը Գյումրիում էր եւ ինչպես միշտ նախկին ներկաների հետ խոսակցության համատեքստում ասում է պետք է առնետներին ուղարկել իրենց առնետային նկուղները նկատի ունի նախկին իշխանության ներկայացուցիչներին, որոնք ըստ նրա թալանով են զբաղվել եւ հիմա նորից փորձում են այս ընտրություններում դերակատարություն ունենալ, ասում է հատիկ առ հատիկի տրամաբանությունը գործում է, թափանիվը արագացել է, դրա համար էլ ոմանք հազար ներողությունից բառիս համար առնետների նման նկուղներից դուրս են եկել, փողոցներով քայլում են, քաղաքական արշավ են իրականացնում, հանուն թալանի, հանուն կոռուպցիայի, հանուն գողացած ժողովրդին չվերադարձնելու։ Նախ եւ առաջ Գյումրիում այս իշխանությունները փորձում են այն տարբերակով գնալ, որ իրենք իրականացրեցին մայրաքաղաքում Երևանում, չունենալով բացարձակապես մեծամասնական, այսպես գնահատական, մեծամասնական աջակցություն, իրենք փորձում են այդ ամենը իրականացնել նաև Գյումրիում, ինչպես իրենք իրականացրին տարբեր քաղաքներում, ասենք նույն Վանաձորում, Ալավերդիում եւ այլն եւ այլն եւ այլն։ Սա մեկ, երկրորդը։ Ուրեմն պատկերացնում եք հանրապետության ղեկին նստած անձնավորությունը, առաջի անձնավորությունը քաղաքական գործընթացները անվանում է նկուղներից առնետների նման դուրս գալու։ Մեր սահմանադրորեն եւ այլ նաեւ օրենսդրական ընտրական օրենսդրության պահանջներից մեկը քաղաքական գործընթացներն են եւ այդ քաղաքական գործընթացների ընթացքում յուրաքանչյուր քաղաքական ուժ ձգտում է իշխանության, ձգտում է իր ծրագրերը ներկայացնել ժողովրդին, հանրությանը եւ դրանով հասնել հաջողությունների, ինչ որ փոփոխություններ կատարել իրենց առաջնորդներով, իրենց նաեւ ծրագրային գործունեության։ Այս ամենը երկրի ղեկավարը անվանում է նկուղներից առնետների նման դուրս գալով։ Այս գնահատականից հետո ինչպես վերաբերվել, ասենք Նիկոլ Փաշինյանին, որը ինքը պատերազմական գործողությունների ժամանակ նկուղներում է եղել, ինքն է տարբեր տեղերում առնետների նման թաքնվել, սկսած 2008 թվականի գործընթացներից։ Ինչ վերաբերում է, չգիտեմ, ящик առ ящик, չգիտեմ, հետ վերադարձին, ինքը պետք է պատասխան տա նաև Արցախի կործանմանը, ինքը պետք է քաղաք առ քաղաք, գյուղ առ գյուղ, չգիտեմ, մարզկենտրոն անգամ մարզկենտրոն, մարզադաշտ անգամ մարզադաշտ, չգիտեմ, հուշարձան առ հուշարձան պատասխանատվություն կրի այդ ամենի համար։ Արդարադատությունը եւ դատական ամբողջ համակարգը գտնվում է այսօրվա իշխանության ազդեցության ներքո, այնինչ նրանք պետք է ապացուցեն իրենց արդարությունն, անաչառությունը, այդ ուղղությամբ թող աշխատի եւ մենք այստեղ պետք է վերադառնանք նույն այն իմ խոսքին, որ երկիրը այս վիճակի հասցրած կործանած անձնավորությունը փոխանակ ինքը պատասխան տա, փորձում է այդ ամենը, փորձում է սլաքները նորից փոխել նախկինների վրա։ Տեսեք, նախկիների հետ կապված այսօր մի քանի այսպես գրառում է արել Նիկոլ Փաշինյանը, թե ով է բերել իրեն եւ մեղադրելով նախկին իշխանությանն ասում է ես կարող եմ ասել, թե ձեզ ով է բերել։ Հայաստանի Հանրապետությունը երբեք անկախ պետություն չլինի։ Ձեզ բերել են, ասում է, այդ ուժերը, որ մենք պետություն չունենանք ընդհանրապես, որ հանգիստ սպասի նույնիսկ որպես ֆորմալ պետություն իր գոյությունը դադարեցնելու, լուծարվելու իրեն ուղված հրահանգին եւ հնազանդ կատարի այդ հրահանգը։ Ասում է, ահա թե ինչպիսի երկիր եք դուք պահել։ Ինքը նորից փորձում է մոլորեցնել մեր հանրությանը, ինքը փորձում է եւս մեկ անգամ յուրաքանչյուր զիջում, պարտություն ներկայացնել որպես, ասենք, հաղթանակ, որպես հաջողություն եւ որպես անկախություն եւ ինքնորոշում։ Միջազգային հանրության
եւ նաեւ հայ ժողովրդի գործունեության, այսպես տեսանելի արդյունքում է, որ Խորհրդային Միության փլուզումից հետո մենք ձեռք ենք բերել անկախություն, Արցախը ինքնորոշվել է, Հայաստանի հետ միասին Արցախն ու Հայաստանը եղել են տարածաշրջանում գործոն, ձեռք են բերել մի ամբողջ կառավարման համակարգ, նախկին նախագահների գլխավորությամբ, նախկին մտավորականների, կամավորականների, ռազմաքաղաքական ղեկավարության գործունեության արդյունքում է, որ մենք ունեցել ենք հաջողություններ եւ այստեղ կարծում եմ, որ եթե նախկինում յուրաքանչյուր անհատ, յուրաքանչյուր պայքարի մասնակից անձնավորություն ինքն է առաջին հերթին մտել, ընկղմվել այդ պայքարի, մտել այդ ռազմական գործողությունների մեջ եւ ինքն է իրեն դրսեւորել եւ ցույց տվել, որ ինքը հայրենիքին նվիրված անձնավորություն է, այն ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը նախկին առաջին ազատամարտի ընթացքում թաքնվում էր տարբեր բաների հետևից եւ նույնիսկ ինքը չի ծառայել բանակին, այնինչ այդ նույն ժամանակահատվածում ուսանողական տարբեր ջոկատներ են ձևավորվել եւ բոլոր նվիրյալները գնացել են պայքարելու։ Այստեղ ինքը համեմատվելու ոչ մի տեղ, համեմատվելու ոչ մի այսպես իրավունք չունի նախկին ղեկավարների։